Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, պարոն Ավետիսյան, հարգելի գործընկերներ, օրինակ հարցեր կան, որ բարձրացնում եք, լրիվ լեգիտիմ են։ Օրինակ, որ պարոն Խաչատրյան, ասում եք, ոնց եղավ, որ մոնոպոլ եղավ մի ընկերություն, այդ կարելի է քննարկել, կամ օրինակ, որ ասում եք կարմիր գծերի մասին, այդ որոշումը ընդունելուց հետո խցանումները ինչքանով մեղմացան, այդ էլ կարելի է քննարկել։ Ի դեպ, այդ հարցերը մենք ձեզնից ավելի ինտենսիվ ենք տալիս ու պատասխաններին էլ սպասում ենք։ Բայց բաներ կա, որ ասում ենք, իրականում ես համոզված եմ, որ պատասխանը դուք էլ գիտեք։ Հիմա որ պարոն Ավետիսյան, ասում եք, ժամանակին պայքարում էիք 150 դրամի դեմ։ Դուք այն ժամանակվա ու հիմիկվա տարբերությունը չեք նկատում, ասենք իրոք չեք նկատում, այն ժամանակ առաջարկվում էր 150 դրամ նույն գազելները պահպանելով։ Հիմա դուք նայեք Երևանի ավտոբուսային պարկը, այսինքն դրանք համեմատելու ենթակա բաներ են, ու վերջին հաշվով այս տարիների ընթացքում մենակ գնաճը բավարար էր, որ առանց որևէ բանի սակագինը նայելու, վերանայելու հիմք առաջանար։ Այսինքն ուզում եք համոզել մարդկանց, որ հնարավոր է ինքնարժեքից ցածր գնով ունենալ նորմալ հասարակական տրանսպորտ, տենց բան չի լինում։ Քաղաքացին եթե չվճարի, ուղևորը չվճարի, բոլորն են վճարելու դրա փոխարեն այլ հարկերի տեսքով։ Դուք դա ինձնից լավ գիտեք։ Կամ որ ասում եք, ինչու առաջացավ այդ անհրաժեշտությունը։ Նախ ու այդ տուգանքի մատերիալն էլ մանտրայի նման ամեն անգամ կրկնում եք։ Եթե կա կանոն, պիտի լինի նաև պատասխանատվություն։ Իսկ այդ պատասխանատվությունը առաջանում է անհրաժեշտությունը հատկապես այն դեպքում, երբ որ խորհրդարանի պատգամավորները փոխանակ մարդկանց հորդորեն, որ ընդունված օրենքներն ու կանոնները պահպանեն, հակառակը խորհուրդ են տալիս, ասում են՝ մի վճարեք, կանոնները խախտեք։ Այսինքն ինչ եք առաջարկում։ Այն բարեխիղճ ուղևորները վճարեն ոչ բարեխիղճ ուղևորների համար։ Ուզում եմ ասել, ավարտում եմ, մի ձևացրեք, որ դուք մեր քաղաքացիների մասին ավելի շատ եք մտածում, քան այդ քաղաքացիները ու մենք, որովհետև այն բոլոր փոփոխությունները, որ կատարում են, հենց այդ քաղաքացիների շահերից ելնելով են անում։